Բարևձեզ, Արևմտյան Հայաստանի հեռուստաընկերության հերթական լուրերն են։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը պատմական արդարության հարց, Արմեն Մարդիրոսյան։ Իսրայելական վարչագահի բանակը հայտարարած է, որ Լիբանանի հարավին հարվածած է Հեզբոլլահի գեթոներ։ Իրանի տեսփանը Արցախ բարին մասին, Իզմիրի Թուղթի գործարանը եւ Դյուզյան ընտանիքը։ Աջակցին Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության։ Միացեք մեր վետերաններուն։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը դասնամյակներու համազգային պայքարի արդյունք է։ Գործընթացը սկսած է Հայաստանի Հանրապետության անկախացումեն շատ առաջ ցեղասպանությունը վերապրածներու, հայկական համայնքներու, հետազոտողներու եւ իրավապաշտպաններու ջանքերով։ Միջազգային ճանաչման նշանակությունը միայն քաղաքական շահին մեջ չէ, ան կհաստատակրե պատմական ճշմարտությունը, կպաշտպանե զոհերու հիշադակը, կսահմանափակե ժխտողականությունը եւ կնպաստե նման հանցագործություններու կանխարգելման։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը նաեւ ամրագրված է Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրի 11-րդ կետով, որով Հայաստանը կսադարե հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործին։ Պատմական հիշողության պահպանումը չի հակասեր խաղաղության եւ հարաբերություններու կարգավորման։ Իրական հաշտեցումը կարելի է այն բարակային, երբ պատմական փաստերը չեն մերժվիր, իսկ զոհերու հիշադակը չի վերածվիր քաղաքական պայմանավորվածություններու առարկայի։ Արմեն Մարդիրոսյան, Արևելյան Հայաստանի Գերագույն խորհրդի եւ ազգային ժողովի պատգամավոր, Արևելյան Հայաստանի արտակարգ եւ լիազոր տեսփան։ Իսրայելական վարչագահի բանակը հայտարարած է, որ Լիբանանի հարավին հարվածած է Հեզբոլլահի ենթակառույցները՝ ի պատասխան անվտանգության կոդի մեջ Ցախալի ուժերուն դեմ իրականացված գործողություններուն։ Ըստ Ցախալի հաղորդակցության, հարվածները հասցված են Նաբաթիե եւ Անսարի շրջաններու մեջ գտնվող Հեզբոլլահի կառույցներուն, Ալի Ըլտահե լեռնաշղթային մեջ իր զինվորներուն դեմ գործողություններուն ի պատասխան։ Հայաստանի մեջ Իրանի տեսփանը ժենգելով հաց համտեսելու ընթացքին արտասանած է Արցախ բարը։ Ազգային ժողովի նախկին պատգամավոր Արման Աբովյան շնորհակալություն հայտնած է տեսփանին, ընդգծելով, որ Արցախ անունին եւ հայկական դեղանուններուն պահպանումը կարեւոր է ազգային հիշողության եւ պատմական ինքնության համար։ Ան նշած է, որ Արցախ անունը պետք չէ դուրս մղվի հանրային խոսքեն։ 1846-ին Իզմիր մեջ սկսավ Հալքափնարի Թուղթի գործարանի շինությունը, Տանզիմատի բարեփոխումներու եւ արդյունաբերականացման շրջանին պետական կառույցներու եւ դպրոցական բանջարները բավարարելու նպատակով։ Գործարանի ստեղծման ու տեխնիկ կազմակերպման մեջ կարևոր դեր ունեցավ հայազգի Օհաննես Տադյան, իսկ կառավարումը վստահվեցավ Դյուզյան ընտանիքի ներկայացուցիչ Հակոբ Դյուզյանին։ Գործարանին արտադրած թուղթը կղրկվեր Կոստանդնուպոլիս եւ կգործածվեր պետական ու պաշտոնական հաստատություններու մեջ։ 1864-ին գործարանը փակվեցավ նյութական դժվարություններու, սարքավորումներու խնդիրներու, վճարումներու ուշացման եւ եվրոպական թուղթի մրցակցության պատճառով։ Շուրջ 2 տասնամյակ գործած այս ձեռնարկությունը դարձավ Օսմանյան արդյունաբերականացման եւ հայ մասնակիցներու ու գործարարներու ներդրման ուշագրավ օրինակ։ Արևմտյան Հայաստանի հեռուստագայանը հավատարիմ մնալով իր սկզբունքներուն եւ հեռուստադիտողներուն կշարունակե իր անխափան աշխատանքը նոր մոտեցումներով։ Մեր հեռուստագայանը ինքնակովածով չսպաղիր։ Անոր միջոցով կհերարցակվին գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմությունը, ներկային եւ ապագային վերաբերող, քաղաքական եւ այլ բովանդակությամբ, ինչպես նաեւ տարբեր խնդիրներ բարձրացնող լուրեր։ Արևմտյան Հայաստանի հեռուստագայանը արձանագրած է իր կարևորագույն ձեռքբերումներն մեկը, թողարկելով Western Armenia շաբաթաթերթը, որն ուղղված է մեր մշակույթի եւ ինքնության պահպանման եւ հանրահռչակման։ Մենք տապանցիկ եւ հասանելի կերպով կներկայացնենք նաեւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի, կառավարության, ազգային ժողովի եւ մյուս կառույցներու քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենագիտներ, ձեր աջակցությամբ մեր հեռուստագայանի հնարավորությունները ալավելի կապրաբնթվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Հայ վետերաններու եւ աջակցողներու միավորում, ֆրանսիացի վետերաններու եւ հայկական ցակումով թիմադրողներու միավորում։ Ձեր առաքելությունները պաշտոնական արարողություններուն ընթացքին բարձրացնել Ֆրանսիայի կամ Արևմտյան Հայաստանի դրոշը։ Հիշադակին բահաբանները իրենց ներկայությամբ պաշտոնական եւ հիշադակի արարողություններուն, ուր մասնակցություն ունենան տարբեր գազམ་ագերբություններ, կպատվեն հայ զինվորները եւ գամավորները, որոնք 1916 թվականին սկսյալ մինչեւ մեր օրերը իրենց կյանքը վտանգի տակ դրած են պաշտպանելու համար ֆիզիկական Նալիկի ենթարկված քաղաքացիական բնակչությունը։ Ավելի մանրամասն դեղեցություններու համար կխնդրենք այցելել մեր պաշտոնական կայք։ Հարգելի հայրենագիտներ, այսօրվան համար այսքան էինք նախատեսած։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Լավ մնացեք։